ինչ սուրճ ես նախընտրում։ Նախընտրում եմ սև, սովորական, դառը հայկական։ Դառը հայկական, այո։ Կարճ է դանդաղ արտասահմանյան եւ դառը հայկական, հայկական սուրճ։ Իսկ այդ դառը հայկականը մի քանի սուրճերի տեսակներ փոխելուց ես վերադարձել այդ մտքին, որ ամենալավը մեր դառը հայկականն է։ Անկեղծ ասած, իմ քիմքը այդքան զգայուն չի եւ ես այդքան ուտելիքների ու համերի վրա չեմ ֆիքսվում, ինձ համար այդքան էական չի։ Կան իհարկե համեր, սուրճերի մեջ կան սուրճեր, որ այնքան էլ չեմ սիրում, օրինակ արաբիկան չեմ սիրում, բայց ընդհանուր առմամբ եթե դա լինի, դա կխմեմ, այդքան բան չեմ, խմահաճ չեմ այդ տեսանկյունից։ Իսկ սուրճը ընդհանրապես բամբասանքի բան ստեղծում է, հող։ Իհարկե սուրճը մտերմության եւ այո, ամենից խոսելու եւ բամբասելու այդ մթնոլորտն է ստեղծում։ Իսկ կիսվելու ինքդ քո մասին հաճախ է եղել, որ սուրճի շուրջ ավելի շատ էս բացվել, քան պետք է։ Չէ, ես ընդհանրապես վստահում եմ մարդկանց եւ այդպես շատ սահմաններ չեմ դնում, կարող եմ ինչ-որ վերջել լացվել, որովհետև ըստ էության, երբ որ դու գրում ես, միշտ պատրաստ ես դրան ու հետևաբար նաև անձնային շփումներում այդ արգելքները դնելու, խոչընդոտները եւ սահմանները դնելու կա անհրաժեշտություն, այլևս չի լինում, որովհետև քո մասին ամեն ինչ արդեն հայտնի է քո գրածների մեջ։ Ես գիտեմ, որ դու սկսել ես գրել 90-ականներից, այսինքն 91 թվականին է կարծեմ առաջին գործը տպագրվել, ու շատ հետաքրքիր է այս ժամանակահատվածը, որը քիչ ժամանակ չի լինի, գրականություն առհասարակ քանի երես է փոխել։ Այ գրականությունը այնքան հետաքրքիր ընթացք է ունեցել, ընդհանրապես շատ կարևոր է նաև քո մտածումները, էլի, նաև մտածողության փոփոխություն եւ այլն։ Ես առանձին թեմա եմ, ես էլ եմ շատ փոխվել իհարկե, բայց գրականությունը ինքը ընդհանուր այսպես պատկերը, համայնապատկերը գրականության 90-ականներից մինչև մեր օրերը շատ-շատ է փոխվել, ընդ որում փոխվել է եւ այդ հանրային դրամատրությունների ազդեցությամբ եւ բոլոր այդ փոփոխությունների, այսինքն հենց հասարակության փոփոխության ազդեցությամբ մենք տեսնում ենք, որ գրականությունն էլ է շատ փոխվել, բայց ցավոք դրա մասին այդքան հետաքրքիր վերլուծություններ նույնիսկ կան հետաքրքիր։ Օրինակ մենք շատ ենք խոսում կներողություն, մենք շատ ենք խոսում օրինակ հասարակության հասունության մասին։ Օրինակ դու գրականության հասունացումը կապում ես նաև հասարակության հետ։ Ես չէի ասի հասունացում գրականության պարագայում, ասեի փոփոխություններ, դրանք թեմաների փոփոխություններ։ Դե որտեղ միշտ դժգոհ ենք եղել, թե ինչ գրականությունն է։ Այո, այդտեղ բոլորը գրում են։ Դրա համար միշտ դժգոհ են նրանից ինչ որ անում են պրոֆեսիոնալները, որտեղ բոլորը ոնց որ թե թեմայի մեջ մի քիչ կոնե կան, էլի։ Գրականությունը ոչ թե հասունացել է, ոչ թե այդ տեսանկյունից չի փոխվել, այդ առումով չի փոխվել, որտեղ գրականության հասունացում ընդհանրապես մի քիչ դժվար եմ պատկերացնում, բայց ասեմ, իսկ ես պատկերացնում եմ, գիտես որ պահից, երբ որ օրինակ քո այն ժողովածում, որ հրապարակեցիր, ծիկ որ կա, այնտեղ մանիֆեստի հրապարակում էր, դա հասունության առաջին քայլն էր կարծում եմ։ Այդ մանիֆեստը, որը ուղված էր հասարակությանը, ուղված էր, թե դու օրինակ ոնց ես պատկերացնում ընդհանրապես քաղաքացին, հայ մարդը, չգիտեմ ոնց պիտի լինի։ Դե բայց դա գրականության հասունությունը չէր, դա ասենք, այո, մարտահրավեր էր եւ դա փոփոխության, հասարակության մեջ տեղի ունեցող կամ սպասվող փոփոխությունների ոնց որ ազդակներից էր, բայց ասել, որ դրանով այ հասունացավ, ինձ համար օրինակ այդ գործը իբրև գրական գործ առանձնապես պես արժեքավոր չեմ համարում ես դա, որտեղ ինքը շատ ավելի այդ հասարակական փոփոխությունների մասին վկայող մի գործ է եւ ավելի գրականության մասին պատկերացման
պատկերացմանն առնչվող գործ է, քան հենց գրական գործ։ Այսինքն թե ինչպեսին պիտի լինի գրականությունը եւ ոչ թե հենց այն ինչ որ է գրականությունը։ Թե ինչպեսին պիտի լինի հասարակությունը։ Այո, նաեւ։ Ու մի բան էլ կա, որը ինձ շատ միշտ զարմացնում է, ասենք դու քեզ համարում ես բանաստեղծ, չէ՞։ Բայց բանաստեղծություններ են գրում։ Այո։ Ընդհանրապես գրականության հետ կապված մարդիկ ինչ որտեղ ինձ քիչ թե շատ ռոմանտիկ են լինում եւ այդ ռոմանտիկան ուզեն թե չուզեն միտեղ արտահայտում են, բայց դու ամեն գնով ուզում ես գրականությունը կապել իրականության հետ, դու գրականությունը ամեն գնով ուզում ես քաղաքականացնել։ Այդ գրողը ցավն էլ այդ բանով բացեցիք, որ ուզում էիք կապել իրականության հետ։ Այդ այլի ժամանակն էր, այնպես չի որ միշտ ես ինչ գրել եմ կապված է եղել քաղաքականության հետ, ոչ իհարկե, բայց այնուամենայնիվ դրա մեջ միշտ եղել է ինչ որ մի բան, որը օրինակ հրապուրել է քաղաքական գործիչներին, եւ ես եղել եմ այդ քաղաքական շրջանակների ուշադրության շրջանակում եմ եղել, եւ դա օրինակ ստիպում է ինձ մտածել, որ այնուամենայնիվ դրանց մեջ էլ կար ինչ որ մի քաղաքական բան, որը ինձ համար տեսանելի չէր, բայց ներկա էր այդ բանը եւ որը հետո վերաճեց, ասենք, գրողուցավի եւ ավելի ոնց որ վերաիմաստավորեց գրականության եւ քաղաքականության կապը, գրականության եւ առօրյայի կապը, որտեղ իմիսնականների գրականությունը ինքը զարգանում էր հակադրվելով իրականությանը շատ հաճախ, այսինքն իհարկե կային տարբեր գրողներ, կային գրողներ, որոնք գրում էին նաև առօրյա թեմաներով բնականաբար, բայց տրենդայինը դա չէր, այն գրողն է, այսինքն բանն էր, մոգական ռեալիզմներ, էքզիստենցիալիզմներ, հայկական, դրանք էին, որոնք փախուստ էին իրականությունից։ Հիմա այդ տրենդը փոխվել է։ Այո, իհարկե։ Ոնց է փոխվել։ Հիմա ասենք մենք ազատ ենք, կարող ենք խոսել տաբուներից մեր գրականության մեջ, այսինքն այն ինչ որ 90-ականներին տաբու էր։ Չէ, 90-ականները հենց այդ տաբուների քանդման ժամանակն էր իրականում, եւ միակ այսպես չգրանցված տաբուն երևի այդ ճակատային գիրներ, որը առնչվում էր առօրյային, այսինքն դա էլ փախուստ էր այդ սոցրեալիզմից, այդ դպրոցից գրական, եւ դրան հակադրումն էր դրան, որը շատ բարդ էր հաղթահարելը իրականում, որտեղ երբ որ դու գրում ես քո կողքին ապրող մարդկանց մասին իրենց անունները չփոխելով կամ թեկուս փոխելով, բայց դրանք կենցաղային ինչ որ պատկերներ են, կենցաղային իրավիճակներ են, չէ, ինչ որ բարոյական հարցեր են եւ այլն, դա մի տեսակ համարվում էր ցածր գրականություն, ոչ այնքան հետաքրքիր, ոչ այնքան արժեքավոր, եւ օրինակ գիտակցաբար գնալ դրան ու գրել այդպես պահանջում էր խիզախություն, ասենք 2000-ականների սկզբին եւ վերջում։ Այսինքն քաղաքականացնելը գրականությունը դա խիզախ քայլ էր իմ կարծիքով բավականին, որտեղ դա նշանակում էր, որ դու այդ գրական մեյնսթրիմից դուրս ես ընկնում եւ հայտնվում ես ինչ-որ լուսանցքային վիճակներում, ու հայտնի չի քեզ ընդհանրապես լուրջ կվերաբերվեն թե չէ։ Այո, բայց հիմա էլ կարծես թե լրիվ հակառակ բևեռում ենք, չէ՞, գտնվում, ամեն ինչ քաղաքականացվում է։ Չէ, չի ասի։ Դե որպես խմբագիր, որը առնչվում է տեքստերի հետ, ընդ որում մեր կայքը շատ հստակ ունի այդ պահանջը, որ պիտի գործերը կապ ունենան իրականության հետ, պիտի լինեն ակտուալ, պիտի լինեն եւ քաղաքական, եւ չոր սոցիալական, այդպես գայուն թեմաներ պետք է արծարծեն, ես տեսնում եմ, որ նույնիսկ մեզ էլի ուղարկում են գործեր, որոնք նպատակ են ունենում դիպչելու այսպես բարձր գրականությանը, ժամանակից դուրս ինչ-որ ժամանակից դուրս հավերժական արժեքներ ստեղծելու այս դիրքորոշմամբ, որը ի դեպ որպես կանոն միշտ չասեմ, բայց հաճախ չի արդարացնում
իրեն, այսինքն հաճախ նպատակին չեն հասնում բնականաբար։ Բայց մի բան կա, որը ինձ հետաքրքրում է, ինձ թվում է դու ես այդ ճանապարհով միշտ գնում, որ ամեն ինչ գրականության մեջ պիտի ապարում պրովոկատիվ ինչ-որ տար լինի, այսինքն որ պիտի պրովոկացիա անես, պիտի մարդու զգայարանների հետ խաղաս, հա, կա տենց։ Ամեն ինչ կախված է նրանից, թե դու ինչ նպատակ ես դրել քո առջև, ինչ գրական, ինչ գեղարվեստական, ինչ չգիտեմ, հասարակական, ինչ ես ուզում անել։ Նպատակները կարող են շատ տարբեր լինել, հետ չպարտադիր չի, որ ինչ-որ պրովոկատիվ բան լինի, բայց իհարկե այդպիսի գործերը ավելի մեծ շանս ունեն հայտնվելու ուշադրության կենտրոնում, դառնալու քննարկման առարկա, քան ասենք նրանք, որոնք խոսում են մարդուներ աշխարհի մասին, ուղղված են իրենց, ուղղված են փոքր թվով, չէ՞ մասի հոգևոր, որտեղ հոգևոր ասելով միշտ հոգևոր թեմատիկան ենք նկատի ունենում, ավելի ներաշխարհին վերաբերող փորձեր, այսպես ասեմ։ Ես ուզում եմ խոսենք նաև սոցիալական ցանցերի մասին, որովհետև գիտեմ, որ շատ վաղուց դու բոլոր տեսակի սոցիալական ցանցերին գրանցված ես, փորձել ես ամեն դեպքում բոլոր տարածքներում լինել, եւ ինչի համար է դա քեզ պետք, հետաքրքիր է, ընդհանրապես հաղորդակցությունը ինչ է, եւ արդյոք պետք է, որ ընդհանրապես գրականության մարդը կամ թե կուս հասարակական քաղաքական ակտիվություն ունեցող մարդը միշտ այդպես տեսնի մարդիկ ինչ են խոսում, ինչ է իրենց հետաքրքրում եւ այլն։ Դե էլի պարտադրանք չի կարող լինել մարդկա ուցել, բայց քիչ են այդ մարդիկ, շատ քիչ են, որոնք այսօր չեն ապրում սոցիալական ցանցերում կամ կարողանում են այդ հեռավորությունը դնել, որտեղ բացի ամեն ինչից մենք գիտենք, որ դրանք նաեւ կախվածություն են առաջացնում, բացի անհրաժեշտությունից։ Ինչի եմ ես գրանցել, որտեղ հասկացել եմ, որ ժամանակն է փոխվում եւ հասարակությունն է փոխվում եւ սոցիալական ցանցերը դա մեր նոր կյանքն է եւ առանց դրանց չի լինելու ապագայի մի քանի տարի, գուցե տասնամյակը նույնիսկ, բայց դա ինչ-որ որոշակի կախում չի ստեղծում։ Իհարկե ստեղծում են, դա ոչ թե որոշակի շատ լուրջ կարծիքից կախում ունենք։ Այո, իհարկե, լայքերի, այո, լայքերի, մարդիկ նույնիսկ կան ուսումնասիրություններ, թե ասենք կախվածության ինչ աստիճաններ կան, քանի անգամ են մարդիկ օրը բացում այդ իրենց էջը եւ ստուգում իրենց լայքերը, քանակը ինչքան է ավելացել։ Դրան համապատասխան երևի ինչ որ դիագնոստիկա է երևի։ Այո, կա ինչ-որ բան, հիմա ցավոք չեմ հիշում, բայց կախվածության աստիճանը որոշող ինչ-որ թեստեր կա։ Իսկ դու օրինակ քո կախվածության աստիճանը։ Իմ շատ մեծ է իմ կախվածությունը, որտեղ ես նաեւ իմ աշխատանքն է նաեւ այդտեղ, որտեղ առանց սոցիալական ցանցերի հնարավոր չի էլեկտրոնային մամուլ ուրեմն ղեկավարել, կառավարել, տարածել, կազմակերպել, հնարավոր չի։ Եվ ես նաև ստիպված եմ այդտեղ լինել, երբեմն ուզում եմ փակել, դուրս գալ, բայց հնարավոր չի, որտեղ կա գրողությամբ, որը հասանելի է դառնում մարդկանց նաև այդ սոցիալական ցանցերի միջոցով։ Իսկ օրինակ վերջերս նկատեցի, մի հրապարակում է իրարել Facebook-ում, ընդհանրապես էլի սոցիալական ցանցերի հետ կապված, ասում էիր, որ դու անընդհատ ստիպված ես հետևել, թերթել ու հետևել ուրիշների կյանքը, ու հետաքրքիր է քո կյանքը ինչպիսին է այդտեղ, այսինքն քո կերպարը առհասարակ, դու շատ ես տարբերվում իրական եւ սոցիալական ցանցում բնակվող արփից, այնտեղ ինչ որ հատուկ կերպարներ ես։ Չէ, չեմ ստեղծել, որովհետեւ այդպես անձնական ինչ-որ բրենդ չեմ զարգացնում սոցիալական ցանցերում, առանձնապես չի տարբերվում։ Ես վերջերս ընդհանրապես լրակյաց եմ դարձել եւ կյանքում եւ սոցիալական ցանցերում, այսինքն անդադ շատ մտածում եմ, բայց քիչ եմ խոսում եւ քիչ եմ գրում, գրածներս չեմ հրապարակում, նույնիսկ անցած երբեմն մտածում եմ, ես ինչ գժություն է։ Այս վերջերս դու ինձ ասացի, որ 30 հատ ստատուս ես գրել եւ ես 2-րդ։ Այո, բանեմ, ինձ համար եմ միայն հրապարակում, որտեղ չեմ կարող ասել, խոսել թե ինչ ստատուս օրինակ, ինչ ես գրել։ Դրանք
Ասեմ ինչի չեմ հրապարակում։ Մի բան կար, որը քեզ անհանգստացնում է, ընդհանրապես հանրության ընկալումները, ու թերևս դա է պատճառը, ես ենթադրում եմ, որ քո ստատուսների մի մասը մնում են չհրապարակված։ Այսինքն մեր հանրությունը հիմա դժվար է որոշ թեմաներ ընկալում կամ շատ տարընթերցումների առիթ է լինում որոշ թեմաներ։ Տարընթերցումները ընդհանրապես հատուկ են մարդկային, նույնիսկ այսպես վերբալ շփումներին, որտեղ շատ դժվար է գտնել երկու մարդ, որոնք իրար 100%-ով հասկանում են, եթե ընդհանրապես հնարավոր է, միշտ կան ինչ-որ տեղեր, ինչ-որ հատվածներ, որտեղ մարդիկ իրար մի քիչ այլ կերպ են ընկալում և ոչ թե ճիշտ այնպես, ինչ-որ նկատի է ունեցել այդ միտքը հայտնողը, բայց հիմա մեր հասարակության մեջ տարընթերցումները ուղղակի ահռելի ծավալների են հասել, մարդիկ ընդհանրապես չեն հասկանում տեքստը, թվում է, որ կորցրել են տեքստը ընկալելու և հասկանալու ունակությունը, կարող են ինքան մեծ շեղմամբ այդ տեքստը ընկալել և նույնիսկ հակառակ իմաստը կա, այսինքն կարող են չտեսնել հեգնանքը, կարող են չտեսնել հումորը և ընկալել հակառակ իմաստով այդ բաները և շրջանառել հակառակ իմաստով։ Ու սա շատ լուրջ խնդիր է, ես իհարկե դրանից չի, որ վախենում եմ ավելի շատ… Հասարակության բոլոր շերտերում դա կա։ Ավելի շատ են մարդկանց շրջանում, ովքեր կապված են գրին և սոցիալական ցանցերին, բայց նաև առօրյա կյանքում էլ կա իհարկե հարևանների հետ շփման մեջ, տարընթերցումներ միշտ կան, միշտ եղել են, կլինեն, որտեղ մենք ցանկացած տեքստ, որ կարդում ենք, դա մեր միջով ենք անցկացնում, մեր միտքն է այդ տեքստը ընկալում, չէ, մեր մտքի միջոցով ենք դա մարսում։ Այդ դեպքում ի՞նչն է զարմացնում այստեղ։ Այն, որ մտավորական շերտը չի կարողանում տեքստը հասկանալ, այն, որ դա աննորմալ չափերի է հասել և ծավալներն են շատ մեծ և թվում է ընդհանրապես փոխըմբռնումը դարձել է անհնար շատ հաճախ, զգում ես, որ մարդը ի վիճակի չի հասկանալու այդ, ընդ որ դու բարդ բաներ չես ասում, բայց բոլորը այնքան լարված են և կա, ուրեմն այդ խուճապը կա, խուճապը, տագնապը, որը նույնպես թույլ չի տալիս տեքստը ընթերցել, այսքան ամեն ինչի մեջ մարդիկ որոնում են այդ ազդակները, բացասական հիմնական չէ։ Բայց իհարկե դրա մեղավորությունը մշակույթի մեջ է, ես կարծում եմ, որ մեր այս վիճակը, այն, որ մենք պարզվեց, որ այսքան անպատրաստ էինք այդ ցնցումներին և… Պատերազմի և այլը։ Անպատրաստ էինք, դա հենց մշակույթի մեջ է իմ կարծիքով, որտեղ մշակույթը մեզ տալիս է այն կոդերը, որոնք հնարավոր են դարձնում մեր այդ փոխըմբռնումը։ Եվ մշակույթն է, որ թերացել է այդ հարցում և մենք կորցրել ենք այդ կոդերը, այդ լեզուն, այդ միջոցը իրար հասկանալու։ Այդ ո՞նց է, որ առաջ հասկանում ենք։ Որտև առաջ կար պարտադրվող մշակույթ և մենք ապրում էինք մի միասնական մշակութային տարածքում, որը ընդգրկում էր բավականին մեծ ֆիզիկական տարածություն, աշխարհում ամենամեծ երկրի տարածությունը և այդ բոլոր մարդիկ ի վիճակի էին իրար հասկանալու։ Հիմա իսկ 30 տարվա ընթացքում այդ մշակույթի կազմականման, կազմալուծման, տարալուծման պրոցեսն է գնացել և կարծես, թե բավարար ուշադրություն չի դարձվել հենց այդ կոդերի մշակմանը։ Եվ դա գալիս է նաև մեր վերաբերմունքից ընդհանրապես մշակույթին, չգիտես ինչի մենք հասկանում ենք դա ինչ-որ հայրենասիրական ազդեցություններ, մի երկու նկար, բայց այդ չի մշակույթը, շատ ավելի մեծ ընդգրկում և մենք բոլորս մշակույթի մեջ ենք ապրում։ Իսկ մշակույթը կարա լինի հաղորդակցություն, զրույց, խոս։ Հայարկ, այդ ամեն ինչը մտնում է մշակույթի մեջ,
եւ այդ ամեն ինչն է, որ հնարավոր է դարձնում մեր շփումը հիմա, որտեվ եթե մենք ի վերջո ինչ է խոսքը, հա, ինչ է լեզուն, դա հնչյունների հնչյուններ են։ Եթե մենք չունենանք այդ մշակութային կոթերը, մենք նույնիսկ չենք կարողանա միմյանց լեզուն հասկանալ։ Մենք գիտենք, որ այս բառերը որոշակի նշանակություն ունեն, դրա համար իրար հասկանում ենք։ Բայց եթե մենք չենք իմանում այդ լեզուն, չէ՞, այսինքն այդ կոդը, դա էլ է կոդ։ Եթե մենք լեզուն չգիտենք, մեզ համար դա կլինի բառակույտ, ինչպես լինում է օրինակ օտար լեզուների դեպքում։ Արքի, բայց մի բան էլ կա, որ շատ արագ ամեն ինչ փոխվում է եւ նույնիսկ բառը իմաստազրկվում է։ Նայ, այո, օրինակ եթե դու գրողոցավը հիմնել էիր, ասենք 2000 թվականին, 2008 թվականին ես այդ բառի իմաստը ինձ համար ավելի հասկանալի է, իսկ հիմա այլևս հասկանալի չէ, որովհետև ճիշտ ասած պատերազմից հետո ես կարծում եմ, որ որքան որ մարդկանց մեջ նեգատիվը շատանում է, իմ մոտ ավելի դիմադրություն կա այդ նեգատիվին, չգիտեմ, եւ այդ գրողուցավը ինձ մոտ ավելի շատ նեգատիվ բան է տալիս, ասոցիացիաներ, քան թե գրողի եւ գրողի տարապանքի ցավի հետ առնչվող ինչ որ բան։ Գրողուցավը հենց այդ էր, որ երկակի էր նաեւ այն ժամանակ, այսինքն այդ գրողի ցավը եւ տարապանքը որոշակի հումորի ենթարկող եւ այս բայց բառը ինքնին դա այդ նշանակությունը ունի, այդ հումորի տարը, հա, բառը չունի, բայց երբ որ դու դա կայքի անուն ես նոմ այդպես կոչվում է սկայքը, դրա մեջ իհարկե կա հումորի զգացում, առանց դրա չի կարող լինել։ Եվ ես լրիվ համաձայն եմ, որ այո, նա գրողցավը հենց այդ ժամանակ էր ակտուալ, եւ հիմա ավելի այդպես պիտի փորձի իր ոչ իր ցանածը հնձելու ժամանակն է եկել, հա, այդ պրոցեսն է իմ կարծիքով, եւ իհարկե վերափոխումների, ձևափոխումների ընթացքում եմ գրողցավը նույնպես, ամեն ինչ փոխվում է եւ շատ արագ ընդ որում, բայց առավել եւս, եթե ամեն ինչ փոխվում է արագ, մենք պիտի ունենանք այդ, չասեմ դիմադրությունը, ասեմ այդ պատրաստվածությունը փոփոխություններին, մենք պիտի ավելի ստրեսակայուն լինենք, եւ այս հարցում մեզ իսկապես մշակույթի պետք է շատ լուրջ մոտենալ մշակութային հարցերին, բայց ոնց բաց լինենք այդ ամեն ինչի հանդեպ, երբ որ ասենք դու ասում ես, ես էլ ինչ որտեղ համաձայն եմ, որ մարդիկ դժվար են ընկալում խոսքը, դժվար են, այսինքն լրիվ այլ բան են հասկանում, հասկանում են ինչ որ իրենք են տեսնում կամ իրենք են ուզում հասկանալ կամ սպասում ըստ իրենց սպասելիքների, դե պիտի դա արդեն, երբ որ ասում եմ մշակույթ, սա չի նշանակում, որ այ երկու հոգի կամ մեկը դուրս կգա ինչ որ գրաֆիտի կանի, բան դրա մասին չի խոսքը, հենց մշակութային քաղաքականության մասն է, որը պիտի տանեն եւ մշակույթի մարդիկ եւ նաեւ պետությունը, այսինքն համագործակցությամբ պիտի դա արվի, ու մարդկանց վերաբերմունքը մշակույթի պիտի ավելի լուրջ լինի, ոչ թե ասենք ոնց էր մեր տարիներ շառնակ մեր թերթերում ովքեր էին մշակութային լրագրողները, թերթերում, կայքերում, ովքեր որ ասենք չունեին բավական հմտություններ, ճարպկություն, գիտելիք քաղաքական լրագրություն անելու, չէ՞, այսինքն կոպիտ ասած ոչ այնքան որակյալ լրագրողներին հասնում էին մշակույթի բաժին, բայց այդպես պիտի չլինի հակառակը։ Ես իշխանության մասին ընդհանրապես իշխանությունը շատ լի էս ժամանակաշրջանում անսպասելիորեն տարբեր կերպարանափոխումներ ունեցավ, չէ՞, ու մենք էլ փոխվեցինք, մեր ընկալումներն էլ, օրինակ քեզ հետ ակրկրում է իշխանության եւ գրականության հետ կապը, ինչ առումով է այդ ակրկրում։ Ինձ ոչ թե այդ ակրկրում է, դա իմ կյանքի մի մասն է, եւ այդ կոնցեպտի, հենց գրողուցավի կոնցեպտի հիմքում ընկած ուրեմն հարաբերությունն է, եւ ես անթադ հետաքրքրում, անթադ փորձում եմ վերլուծել այդ
եւ փոփոխությունները եւ թե ինչ փոփոխություններ են այդ փոփոխությունները բերում։ Ընդհանրապես այդ պետության զգացողությունը ինձ մոտ առաջին անգամ երևի թե եկավ պատերազմից հետո, երբ ես հասկացա ինչքան կարևոր բան է ունենալ պետություն, այն օր ասում էր դու իշխանամետ ստենդի վատիր թե ինչ, ես դարձա պետականամետ, եւ ինձ վրա շատ նաեւ ազդեց Ստեփան Աստուրյանի մի հարցազրույցը հենց պատերազմից հետո, որտեղ նա խոսում էր այն մասին, թե օրինակ ինչու Հայաստանը չի դառնում այդպես նորմալ պետություն, ու իթիվս այլ պատճառների, նշում էր նաև մարդկանց վերաբերմունքը պետականությանը եւ պետությանը եւ պետական այրերին, եւ այդ որ ամեն մեկը իր պարտքն է համարում, մի հատ տրորել իշխանությանը, մի հատ տրորել պաշտը հաստատվելու համար թեկոս։ Բայց դա նաև ունի իր այսպես պատմական հիմնավորումները, որովհետև մենք շատ երկար մեր պետությունը չենք ունեցել։ Մեր պետությունը չենք ունեցել, մենք եղել ենք այլ պետությունների կազմում, ճարահացալ, չէ, կայսրությունների, բան, եղել ենք հպատակի դիրքերում, եւ մենք կարող էինք չսիրել այդ պետությունները, եւ գուցե նույնիսկ ճիշտ էր, որ չէինք սիրում։ Լավ, Արփի, քանի որ երկուսս էլ շատ զբաղված մարդիկ ենք եւ շուտով պիտի այս սրճախմությունը ավարտվի, ինձ շատ հետաքրքիր է այս քաղաքականությունից, իշխանությունից, պատերազմներից, այս ահա հագնացող ինչ որ վտանգներից դուրս կյանք կա ընդհանրապես։ Եվ կա, ասենք, քո կյանքում կա, քո առօրյայում ինչ որ մի սիրուն բան, հիմա արդեն գարուն է ի վերջո։ Պետք է ստեղծենք, փորձում եմ ստեղծել ես, հենց այնպես չկա, չէ, ոչինչ, առանց ստեղծելու չի լինում, պիտի մենք օրինենք այդ սիրուն բաները։ Այսինքն գարունն էլ մենք պիտի մեր ձեռքերով ստեղծենք։ Այո, միայն բնության զարթոնքը դա դեռ գարուն չի։ Ինչ հետաքրքիր է, որ տարիներ շարունակ մենք ընդհանրապես գաղափար չենք ունեցել, որ ամեն ինչին պիտի մեր մասնակցությունը լինի, չէ՞, թե կուզ առօրյան կազմակերպելու, կյանքը ավելի սիրուն դարձնելու իմաստով։ Դե հա, առանց դրա չի լինում։ Ես ասում եմ, միշտ էլ այդպես է եղել, բայց հիմա առավել ևս, որովհետև այդ սիրուն բաների դեֆիցիտը շատ մեծ է եւ շատ շատ է նեգատիվը, որը թույլ չի տալիս այդ ապրելու, շնչելու բաներին Երևան, էլի մենք պիտի դրանք այսպես հանենք քիչ-քիչ ստիպելով մեզ, ես անձամբ այդպես եմ անում, այսինքն դրել եմ, ծրագրեր եմ գրել, հա, գրել եմ, որ ես պետք է անեմ, ես պետք է անեմ, իսկ ժամերով եմ դասավորում, փորձում եմ ինձ այսպես ինչ որ ռեժիմի ենթարկել, լավատեսության ռեժիմի եւ այդպես պոզիտիվ ռեժիմ։